Վերջին շրջանում դուք խոսում եք նաև Սերժ Սարգսյանի հրաժարականի մասին, ճիշտ է, այլ շեշտադրումներով, բայց դուք ասում եք, այն ինչի համար ես նույնիսկ հացադուլ արեցի, ընդամենը հորդորելով, դուք հիշում եք, ես պատշաճության մակարդակը պահպանեցի, ես որպես անհատ, նույնիսկ կուսակցությունը, որպես կուսակցության առաջնորդ, կարող եմ միայն հորդորել, որ այսպիսի ձախողումների ենթարկված քաղաքական գործի չպիտի հրաժարական տա, բայց ես ասում եի պահանջելու իրավունք ունի ժողովուրդը. Հիմա եթե ժողովուրդը հավաքվի և տևականորեն պահանջի նաև հրաժարական, ես կփորձեմ օգնել, որպեսզի հասկանալի դառնա, որ այդ հրաժարականը նախ և առաջ պետք է վերաբերի Հայաստանի արժեքային համակարգին։ Ինչ վերաբերում է կարևորագույն հարցին, բացարձակ ժողովրդավարության համակարգի ներդրմանը Հայաստանում, դա ամենակարևոր հարցն է այսօր Հայաստանի համար։ Այդ գաղափարը մատուցվել է բոլոր երեք կուսակցություններին, կուսակցություն եմ կոչում ես, այս պահին իրենք այդպես են իրենց կոչում, որովհետև կուսակցություն և բիզնես կորպորացիա, դրանք տարբեր բաներ են։ Բիզնես կորպորացիայում էլ կարող է լինել մեկ տեր, որը կունենա իր խորհրդականները, իր խոսնակները, բայց դա բիզնես կորպորացիա է, ոչ թե կուսակցություն։ Կուսակցությունը փողով չի ստեղծվում, կուսակցությունը ստեղծվում է գաղափարով կամ գոնե քաղաքական նպատակների համար, իսկ գործում է գաղափարով և սկզբունքներով։ Ամեն դեպքում, այդ երեք կուսակցություններին մենք մեր բացարձակ ժողովրդավարության համակարգը ներկայացրել ենք։ Ինչպես ժամանակին մենք ասում ենք անկախություն և ինքնորոշում, այսօր էլ ասում ենք անկախություն և ժողովրդավարություն կամ ինքնիշխանություն և ժողովրդավարություն։ Ինչպես տեսնում եք, գաղափարներն ու սկզբունքները չեն փոխվել։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք, ինչպես 88 թվականին նպաստեցինք ազգի հասունացմանը, դու գիտեք, որ այն ժամանակ այդ Ղարաբաղ կոչված կոմիտեն եռագույն դրոշի դեմ պայքարում էր ոչ ավելի մեղմ, քան բոլշևիկները։ Անկախության գաղափարը համարում էին վնասակար ու թշնամական, բայց մեզ հաջողվեց այդ մթնոլորտը փոխել։ Հիմա այս երեք ուժերին ես մաղթում եմ, որ իսկապես կարողանան մարդկանց հավատ ներշնչել, բայց դրա համար պետք է ճշմարտությամբ առաջնորդվես։ Ճշմարտությամբ առաջնորդվելու ճանապարհներ մեկն է։ Հայաստանը ոչ թե իշխանափոխության խնդիր ունի, այլ երկիրը քաղաքացիների սեփականությունը դարձնելու գերխնդիր։ Եվ երկիրը քաղաքացիների սեփականությունը դարձնելու գերխնդրի բանալին ներկայացված է և ժառանգությանը, պաշտոնապես հատուկ կրթաժողովով, սեմինարով, և Հակին և Ծառուկյանին, անկախ մեր հարաբերություններից, Ծառուկյանին անձամբ ես և Կարո Եղնուկյանը, Հակում անձամբ ես եմ ներկայացրել իրենց բոլոր ակտիվիստների մասնակցությամբ։ Այնպես որ այսօր խնդիրն այն է, որ իրենք ձերբազատվեն բարդույթներից, եթե ունեն այդպիսի բարդույթներ, կամ իրենք իրենց ներշնչեն, որ կարևորը երկրորդականից տարբերեն, որպեսզի մեր ժողովուրդն էլ հավատա իրենց, և այդ հավատի հիման վրա կարողանա նպաստել բոլորիս համար ցանկալի ավելի լավ Հայաստան ստեղծելու նպատակին։